ի սկզբանե կար որոշակի տեղեկատվության պակաս, հաշվի առնելով տեղանքը, բայց պաշտպանական բանակի հրամանատարությունը շատ կարճ ժամանակահատվածում արդեն բազավանումներ ներկայացրեց, պարկ Աստծո չունենք զոհ, իհարկե մեկ զինծառայողի, որը որ ինքն իր վրեն է կրակել, ունի որոշակի առողջության հետ կապված հիմա անհամատեղելի որոշակի վիրավորում, բայց մեր բժիշկները անում են ամեն ինչ, որպեսզի փրկեն։ Շուտով կտեղափոխվի Երևան։ Մեկի վիճակը կայուն ծանրը։ Մյուսը ունի թեթև վիրավորում։ Թեթև վիրավորում։ Միջանձնային է եղել։ Գիտեք ինչ, թող նախաքնության ընթացքում ես հիմա ավելորդ բաներ չասեմ, լինում են այդպիսի արեր, ուղղակի որոշակի վերահսկողությունից դուրս է եկել։ Պարտոնյան, ներողություն եմ խնդրում, այդ միջադեպը, որ տեղի էր ունեցել, մեկ սիմվորը ինքն իր վրա էր կրակել։ Այո, այո։ Եվ ինչ է արվում պաշտպանության նախարարության կողմից, որ հետագայում այդպիսի դեպքեր չլինեն։ Պաշտպանության նախարարությունը անում է ամեն ինչ, եւ ոչ միայն պաշտպանության նախարարությունը, եւ պաշտպանական բանակի հրամանատարությունը, որպես այդ հնարավորինս նվազեցվեն այդպիսի դեպքերը, հնարավորինս, բայց լինում են անկախատեսելի որոշ արարքներ, լինում են անկախատեսելի արարքներ։ Իսկ սահմանին վիճակը ինչպես է։ Հարաբերական կայուն է, շատ քիչ թվականակով կրակոցներ են իրականացվում, բայց դրանք չեն, թիրախավորող չեն։